Պարոն Մելիքյան, հաշվի առնելով ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում այս ակցիան, ուսանողները, երիտասարդները շարունակում են, մի մասին էլ հենց րոպեներ առաջ բերման ենթարկեցին բռնի ուժով։ Ես շատ կարևորում եմ այս ակցիան և համարում եմ, որ սա արժանապատվության ակցիա է և կարծում եմ, որ այս ակցիայի ղեկավարները և մասնակիցները ժողովրդական խոսքով ասած հասնում են ցույց տալիս հասարակության։ Կարծում եմ, որ այն դեռ կկայանվի և եթե իշխանությունները ժողովրդականությանը հարիր մոտեցմամբ գնահատեն այս ամենը, ես կարծում եմ, որ սա կարող է տեսեք, երեք էլ լրագրողներից մեկին էին ծեծի ենթարկել ընդհանուր առմամբ, լրագրողների նկատմամբ վերաբերմունքը ինչպես է գնահատում, խոսքի ազատության և առհասարակ լուսաբանման հետ կապված խնդիրներ դուք տեսնում եք այստեղ, թե ոչ? Ցավոք, ինչպես միշտ, երբ լարվում է հասարակական քաղաքական ոլորտը, թիրախավորում են նաև լրագրողներ ու լրատվամիջոցները և մեր դիրքորոշումը մենք երեք երեկոյան արտահայտեցինք մենալում ենք առայությամբ, որին, որ միացան 10-ից ավել իրավապաշտպան և լրագրողական կազմակերպիչ։ Մոտավորապես մի փոքր կարճ կասեք, ինչ դիրքորոշում եք արտահայտել, դատապարտում եք այս իրավիճակը։ Մենք կարծում ենք, որ մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն, իրավապահները պետք է համաչափ գործողություններ միայն կիրառեն և չարաշահեն իրենց դիրքը և իրենց ծառայողական պարտականությունները օրենքի շրջանակներում են կատարել։ Միշտ մենք տեսնում ենք և այնպիսի հայտարարություններ, որոնք որ կարող են սրել իրավիճակը և նույնիսկ կարելի ասել, որ ոստիկանության որոշ հայտարարություններ մանիպուլյատիվ են։ Շնորհակալություն։